առաջարկությունը հանել Օնի Գասպարյանի շտաբի պետին, դա նշանակում է վերջի ինստանցիան, վերջի տեղը, որտեղ որոշվում է ինչն է սահմանադրական, ինչը ոչ, դա սահմանադրական դատարանն է, բնականին ուղարկել սահմանադրական դատարան։ Եթե օրենքը խախտելով Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ հրամանագիր ստորագրի, որ Օնիկ Գասպարյանին հանում է իր պաշտոնից, ապա ես իմ տեղեկություններով բանակը չի ենթարկվի դրան, որտեղ բանակը հասկանում է, այստեղ անձի հարց չի։ Ըստ որ Օնիկ Գասպարյան այն պարկեշտ մարդկանցից է, որ իր համար աթոռը չի կարևոր, այստեղ լուծվում է բանակի հարցը։ Իրան կարող է խոստանան պաշտոններ եւ այլն, բայց ինքը որ դուրս գա, դա նշանակում է ինքը բաց կտա, արդեն թույլ կտա, հնարավորություն կտա կորպուսի բոլոր հրամանատարներին փոխել, ամբողջ ռազմական ուժը նորից փչացնել, ինչպես դա փչացրեց Նիկոլ Փաշինյանը իր իշխանության առաջի օրերին, կոռուպցիա փնտրելով, մտնելով բանակ, հանձնաժողով ստեղծելով քառորյա պատերազմի համար եւ այլն։ Այսինքն բոլոր դեպքերում փաստարկը նաև այն է, որ միևնույնն է, չեն ենթարկվելու, իսկ եթե հանկարծ ենթարկվեն, դա կնշանակի, որ Արմեն Սարգսյանը իր ստորագրությամբ ջարդում է բանակը անուղակի ձևով։ Արմեն Սարգսյանի արած այլը, ինչը ենթարկվել է, ասացիք բանակը Օնիկ Գասպարյանը ասաց, որ չեն ենթարկվի, եթե վարչապետի վերջո ստորագրի հրամանակին արդեն անօրինական հրամաններին իհարկե պետք է ենթարկվեն։ Պարոն Մանուկյան, ինչպես կբնորոշեք նախագահի քայլը, երբ ոչ թե ամբողջ նախագիծն ուղարկեց, այլ ինչ-որ օրենք ուղարկեց սահմանադրական դատարանը, չէ՞, ինքը ասաց, որ չի ստորագրում եւ ինչ-որ օրենք ուղարկում է սահմանադրական դատարան, բայց դա չի նշանակում, որ ուրիշ բաներ էլ չի ուղարկելու սահմանադրական դատարան։ Կարող է ձևակերպված լինի մի քանի թուղթ ուղարկի սահմանադրական դատարան, որոնց մեջ լինի նաև հարցը կապված Օնիկ Գասպարյանի հետ։ Տարբեր իրավաբաններ տարբեր կերպ են, հա, այսօր։ Ես տարբեր կարծիքներ չեմ տեսել, ես չեմ լսել որևիցե իրավաբանի, որը պնդի, որ այդ հրամանագիր վարչապետի համապատասխանում է սահմանադրությանը։ Եթե լսել եք ու ունեք փաստարկ, ինձ ասեք։ Ես տեսակետներ կան, որ վարչապետը չի կարող եւ նախագահի հրամանագրով չի կարող գլխավոր շտաբի պետը ազատվել պաշտոնից ժողովուրդ, եկեք մի հատ նայեք, բոլորը դպրոցում սովորել են։ Սահմանադրության մեջ հստակ գրված է, որ շտաբի պետը նշանակվում է որոշակի ժամանակով, եւ այդ ժամանակի ընթացքում իրան ոչ մեկը չի կարող անել, եթե իհարկե քրեական հանցագործություն եւ այլն ինքը չի կատարել։ Դա սահմանադրության մեջ է գրած։ Օրենքի մեջ գրված է, որ այդ ժամկետը 5 տարի է։ Այսինքն այդ երկուսը իրար հետ, սահմանադրությունը եւ կից օրենքը, բերում են նրան, որ մի անգամ ծերևում է, որ հրամանագիրը սահմանադրական չէ։ Արմեն Սարգսյանի նկատմամբ ճշտումներ եղել են։ Տեսնելով այս 2.5 տարվա ընթացքում ոնց է կառավարում Նիկոլ Փաշինյանը, ես համոզված եմ, որ ճնշումներ եղել են, բայց դա իմ ներքին համոզմունքն է, ես ինֆորմացիա չունեմ։ Պարոն Մանուկյան, բացի այդ, օրինակ Ամուլսարի հետ կապված այդ վարկածը։ Ամուլսարին եկեք մի խառնեք, էլի։ Ամեն ինչը տեղներ, հիմա Ամուլսարը խառնեք մեր արտազրույցին։ Այնուամենայնիվ, ինչպիսի տպավորություն ստացա Արմեն Սարգսյանի այս որոշումից, սпасելի էր, թե այնուամենայնիվ ինչպես։ Ես տպավորություն ստացա, որ ինքը մտահոգված էր եւ օրենքի կատարումով, եւ մտահոգված էր նաեւ, որ իր ստորագրած փաստաթուղթը ինչպիսի բողոքվածություն կարող է առաջացնել հասարակության մեջ։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, բոլորն էլ ցանկություն ունեն, որպեսզի Հայաստանի հարցերը լուծվեն առանց մեծ բողոքվածությունների։ Պարոն Մանուկյան, 3 Արտակ Թոմասյանը հայտարարել էր, որ պետք է դիմությունը նոր առաջնորդ ունենա։ Ձեր կնահատմամբ ես չեմ լսել, ցանկացած մարդ իրավունք ունի իր կարծիքը ասել, այդտեղ հարց չկա, ըստ որում սա առաջնորդի հարցը չի, ուղղակի մի քանի կուսակցություններ եւ հասարակական կազմակերպություններ գտել են, որ այդ մի տարվա ժամկետով հարմարը ես եմ ինձն են առաջարկել, բայց խնդիրը իմ անձի մեջ չի միայն, չնայած դա էլ նշանակություն ունի։ Խնդիրը նաև որ Նիկոլ Փաշինյանը պետք է գնա, ստեղծվի ժամանակավոր կառավարություն, որը հետագա քաղաքական գործավարության բաներին ընթացքին չի մասնակցելու, դա է կարևոր սկզբունքը։ Պարոն Մանուկյան, ներեցի գլխավոր շտաբը ներանցկացնելու վերաբերյալ, պարոն Մանուկյան, ինչպես նաև համանդրական քաղաքական համակարգի անցման ձեր տեսակետը։ Այդ երկուսը էապես տարբեր բաներ են։ Այն որ, չէ, մի րոպե սպասեք, սահմանադրական փոփոխություններ, օրենքների փոփոխություններ
da միշտ էլ կարելի է անել, միգուցե պետք է անել, դա կապ չունի ընտրությունների հետ։ Ինքը ուզում է, որ ընտրությունները լինեն իր օրոք։ Այսինքն ոնց որ այն հրապարակում 15,000 մարդ հավաքեց, տարբեր շրջաններից բերելով այն մարդկանց, որոնք աշխատանք ունեն եւ վախենում են աշխատանքը կորցնել, որտեղ ընտանիք են պահում, այդ պատկերացրեք, այդ նույն ձևով եւ այն ձևով, ինչպես որ անցկացրեց պատերազմը, այդ նույն ձևով ուզում է անցկացնել ընտրությունները եւ ընտրությունների միջոցով վերջումասի ժողովուրդը ինձ ընտրեց։ Դա է պատճառը, որ մենք ինքներս կողմ լինելով արտահերտ ընտրություններին առաջարկում ենք մեր սցենարը՝ հրաժարական, ժամանակավոր կառավարություն, որոշակի ժամկետ, նու մենք հաշվում ենք մի տարի մոտավորապես, որից հետո ընտրություններ։ Խաբուր շտաբն էլ այսօր հայտարարություն տարածել, ծանոթ եք հայտարարությանը։ Չեմ լսում, ես երաշտությունը մեր օրիորդն էլ կողքից։ Չեմ լսում։ Հանրահավաքից բացի այսօր ինչ քայլեր եք նախատեսում։ Քայլեր։ Մենք ունենք հանրահավաք, հետագա քայլերը կթելադրվի, որտեղ մեր սա ընթացք է։ Հետագա քայլերը կարող է թելադրել այն զորքը, որը կանգնած է այնտեղ եւ այնտեղ գրանատներով։ Բայց մերը հստակ հանրավակ է, ուրիշ ոչ։ Պարոն Մանուկյանը շտաբն էլ այսօր հայտարարություն տարածել։ Հա։ Նախագահի հիազորությունների սահմանում առավելագույնը արել է ըստեվության հայտարարությունը դրա մասին էր եւ ինքը չէր կարող հրամանագիր ուղարկել սահմանադրական դատան։ Ինչպես եք մեկնաբանում այս հայտարարությունը։ Ես ինքս չեմ կարդացել հայտարարությունը, չեմ ուզում մեկնաբանել, նամանավանդ որ իրավական հարցերի հետ է կապված, ես ինձ մասնագետ չեմ զգում այդ հարցում։ Պարոն Մանուկյան, այս համար խտրարություն որ նախ նախագահ ասում է, որ փաստաթուղթը սահմանադրության հետ կապված խնդիրներ ունի եւ ապա չի դիմում սահմանադրական դատարան այդ առնչությամբ։ Հասկացեմ եմ։ Նախագահը նշում է, որ փաստաթղթում սահմանադրականության հետ կապված խնդիրներ կան, ապա չի դիմում սահմանադրական դատարան փոխարեն այն հետ է ուղարկում։ Համոզում ենք, որ ինքը տրամաբանության շրջանակներում, եթե դու ասում ես, որ սահմանադրական չի համապատասխանում սահմանադրությանը, վերին ատյանը, որը կարող է որոշել համապատասխանում է թե ոչ, դա սահմանադրական դատարանն է, հետևաբար պետք է ուղարկել սահմանադրական դատարան։ Ի վերջո դուք կարողացաք դա նրան բացատրել, ինչ եզրահանգման եկաք այսօրվա քննարկման արդյունքում։ Մենք դա կիմանանք արդյունքից։ Կարծում եք կդինի։ Սպասում ենք։ Պատրվացա խորհրդանի շենքում լուսաձայնային նռնակներ, դիպուկահաններ ենք նաև շենքի ներսում տեսնում։ Կարծում եք այսօր որևէ ուժի գիրառում ոստիկանների կողմից կլինի հաշվի առնելով այս պատկերը։ Կարծում եմ ոչ, ուղղակի շատ վախեցած է Նիկոլը, ու մի քիչ էլ ուզում եմ ես վախացնի, նենց մի քիչ մանկական խաղը։ Չեմ կարծում, որ իրենք օգտագործեն այդ միջոցները։ Նավանյակ, նավանյակ։